Ողջույն սիրելիներ, բարի գալուստ իմ ալիք։ Շատ ուրախ եմ, որ կրկին հանդիպեցինք։ Ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր նոր են միացել իմ ալիքին։ Ասեմ, որ ես Լուսինեն եմ, ապրում եմ Ֆրանսիայում, ես կոլեկցիոներ եմ, հավաքում եմ զարդեր և իմ տեսանյութերում մեծամասնամբ կտեսնեք զարդեր։ Հիմնական կոնտենտը զարդերի մասին է, թեպետ ես երբեմն ցույց եմ տալիս փոքրիկ հատվածներ իմ ֆրանսիական կյանքից, այսինքն ցույց եմ տալիս այն քաղաքը, որտեղ ես եմ ապրում, որտեղ ես եմ զբոսնում և ինչ խանութներ եմ ես այցելում։ Ի դեպ, նաև ցույց եմ տալիս այն գնումները, որոնք ես հաճախ եմ կատարում և ավելի հաճախ օնլայն տարբերակով կատարում ենք միասին unboxing և նայում ենք ինչ է առկա ներկայումս խանութներում կամ օնլայն թե օֆլայն, կապ չունի, ավելի շատ արդեն քաղաքի խանութների մեծամասնությունը փակվում է ոչ միայն այն քաղաքում, որտեղ ես եմ ապրում, այլ բոլոր քաղաքներում և կարծես կյանքը փոխվում է։ Այդ անցումային շրջանն է և մարդիկ իրենց ժամանակը խնայելու պատճառով կատարում են օնլայն գնումներ, այդ թվում նաև ես, ոչ միայն հագուստ, այլ երբեմն էլ սնունդ։ Այսօր նույնպես ցույց կտամ որոշ գնումներ, որոնք վերջերս եմ կատարել, մեծամասամբ օնլայն եմ կատարել և մենք միասին ինչ կանենք, կանենք unboxing, սիրելիներ, մնացեք ինձ հետ, հետաքրքիրը առջևում է։ Կրկին փաթեթներ, պատվերներ, եկեք բացենք, տեսնենք ինչ կան այս տուփերի ներսում։ Հիմա բացեմ այս փոքրիկը ու մենք նայենք ինչ կա այստեղ։ Այսպիսի ողողման համար նախատեսված անտիսեպտիկ պրոդուկտներ ու նաև այս ատամի պաստան։ Այս բրենդը շատ են հավանում իմ ընտանիքի անդամները։ Սենսիտիվ գերզգայուն ատամների համար ու ցանկալի է, երբ օգտագործվում է միասին կոմպլեքս միջոց, միասին օգտագործելու դեպքում ավելի արդյունքը լավ է լինում մի քանի անգամ, քան տարբեր։ Մենք հաճախ ենք գնում այս մածուկից։ Դա-դա-դա-դամ, վիտամինների unboxing։ Ամեն ինչի unboxing եղավ, մնաց վիտամիններինը։ Չնայած էլի ենք ունեցել, կարծում եմ, վիտամինների unboxing։ Երկու տարբեր ձեռքեր։ Հիմա դու ասա, որը որ վիտամինն է, այս ոնց որ վիտամին C է։ Չէ, էներգիայի համար վիտամին։ Բայց ի՞նչ է մեջը։ Այս է մեջը վիտամին։ Վիտամին B խումբն է, B1, B2 ու էլի մի քանի ինգրեդիենտներ։ B5։ Դե B խումբն է։ Սոդիում։ Ուրեմն էներգիա կհավաքես։ Սա ի՞նչ է։ Տեսնենք։ Օմեգա է, բայց Օմեգա է, լավ որակի։ Այս ձկան լյարդի յուղով։ Այո, լավ Մեջը որակի։ Վիտամին A ու D կա։ Վիտամին A ու D։ Այս բոլոր վիտամինները մենք գնում ենք մեկ սայթից։ Կոլագենը հիշում եք, որ ձեզ ցույց տվեցի։ Դա նույն սայթն է, այ այս սայթը։ iHerb։ Հղումը կարող եմ թողնել, եթե ուզում եք պատվիրեք, շատ որակյալ վիտամիններ են։ Իսկ այստեղ ով է վազվզում։ 200 միլիգրամ կաֆեին։ Այդ էներգի վիտամինի մեջ կաֆեինն էլ կա։ Ճնշումը կարգավորող հատկություն էլ ունի կաֆեինը, գիտես, չէ՞։ Հիմա այս ամենը ես կհանեմ ու մենք կնայենք ու տեսնենք, թե ինչ հետաքրքիր բաներ կան այստեղ, cute աղջկական բաներ, տրամադրությունը բարձրացնող բաներ, հիմա կնայենք միասին։ Հերթով, մանրամասն, մանրակրկտորեն, ինչպես կասեր հայտնի դերասանուհին։ Օպ, ստիկերներ այսպիսի տեսքով ավելի շատ նաև օգտագործվում է որպես էջանիշ և նշումներ կատարելու նպատակով։ Սա ջնջումները ուղղելու նպատակով։ Մագնիտով կպչում են իրար։ Ինչ հետաքրքիր է։ Եվ հարկ եղած դեպքում անջատվում։ Ահա, այսպես։ Սիրուն են, չէ՞։ Չեխոլ iPhone 11-ի համար նախկին հեռախոսի։ քանի որ մեջը շատ ֆոտոներ, անոնսներ կա, պահպանում ենք, թեպետ չենք օգտագործում։ Եվ շնորուկներ, տեսեք ինչ cute աղջկական շնորուկ է, որի վրա կան այ այսպիսի կախազարդեր։ Սա լավ իդեա է երեխաների կոշիկները և դեռահասների զարդարելու։ Երկուսն են, ինչպես տեսնում եք, շնորուկները, մեկի վրա վարդագույն, մյուսի վրա կանաչ կախազարդ։ Այստեղ մի հատ էլ կա վարդագույն, բա ինչի է երեք հատ այդ դեպքում։ Համենայն դեպս շնորուկները երկուսն են, ինչպես տեսնում եք։ Եվ ես ունեմ հատուկ կոշիկների համար, բոթասների համար նախատեսված այլ վինտաժային կախազարդեր, ինչպես նաև կարելի է փոքրիկ բրոշներ կպցնել կամ կլիպսներ, ֆանտազիայի վրա է այդ ամենը։ Ակնոցների համար նախատեսված չեխոլ, փափուկ ու նուրբ վարդագույն երանգ, ես այս կտորը սիրում եմ, այս փափուկ կտորը, չնայած ինձ համար չենք գնել դե բնականաբար։ Այս է շատ հետաքրքիր բան, խոզանակները այստեղ է դրվում, այ այսպես զարդասեղանին գրեթե տեղ չի զբաղացնում, հետո առանձին են դրվում խոզանակները, ինչպես նկարում է, և մեկը մյուսին չի քսվում, այ դա շատ լավ է, որ իրար չեն կպնում, չեն քսվում, որտեվ կա տոնային կրեմի, կա ստվարաներկի համար, լաշի համար նախատեսված խոզանակներ, և եթե չկպնեն իրար, ավելի ցանկալի է։ Այս է շատ հետաքրքիր ու սիրուն բան, ինչպես տեսնում եք, բամբակի և ականջի չոփերի համար։ Ու լավ այն է, որ ունի կափարիչ։ Ահա, այսպիսի գեղեցիկ կափարիչ, կարծես խմորեղենի տուփ լինի կամ մարշմելայի։ Լավը այն է, որ այստեղ մեծ է տարածքը և կարելի է տեղադրել այ այսպիսի խոշոր բամբակներ նույնպես, ոչ միայն փոքր չափսը, այլ նաև խոշոր։ Իսկը իր չափով է։ Շատ լավ է, որ այդ հատվածը լայն է։ Ոչ միայն փոքր բամբակներ, այլ նաև XXL-ն է տեղավորվում։ Ու այսպես կփակենք գեղեցիկ, հարմարավետ organizer։ Ես սիրում եմ, որ ամեն ինչ organizer-ներում կոկիկ տեղավորված է լինում։ Եվ տեսեք ինչպիսի զոնտ է, վերևից պետք է քաշենք, որ բացվի, թելը վերևից պետք է քաշենք։ Ահա, բացվեց։ Նախատեսված է մրգերի վրա դնելու ու չրեղենի, մենք պատշգամբում ենք սրճում, մրգերի վրա դնելու համար ենք գնել։ Գեղեցիկ հատապտուղներ են վրան, ելակ, կեռաս, սիրուն բան է։ Եվ մոռացա նշեի, այս ամենը գնել ենք Տիգր խանութից, մեր մոտ փակվել է արդեն Տիգր խանութը, մի հատ կար Home de Ferrum կենտրոնում, դա էլ փակվեց, օնլայն ենք գնել։ Եվ սա, տեսեք, ինչ հավես բան է, սոս, վիտամինային փաթեթ, հիշեցնում է սոս օղակը, չէ՞։ Պես վիտամինները գալիս են մեզ օգնության, մանավանդ գարնանը, երբ բոլորը ունեն վիտամինների պակաս։ Եվ քանի որ շատ են վիտամինները, երբեմն խառնում ենք, մոռանում ենք, չէ, որն ենք խմել, որը չենք խմել, և սա organizer է, ինչպես տեսնում եք, ինչպես նկատեցիք, վիտամինների համար կամ թեկուզ հենց դեղորայքի շաբաթվա օրերով։ Շատ լավ է, ամբողջ շաբաթվա համար չես մոռանում, երբ ինչ ես խմել, քանակով դրված է, երբ մենք տեսնում ենք տեղում է, ուրեմն չենք խմել բնականաբար։ Ահա, այսպես հեշտ բացվում է։ Հաջորդ բանը, որ ուզում եմ ցույց տալ, սրանք են արամատերներ սենյակի ինտերիերի համար։ Մեկը էվկալիպտի հոտով է, իսկ մյուսը ծովային հոտով։ Մեկը կդնենք մի ննջարանում, մյուսը մյուս։ Արդեն հոտը գալիս է, անուշ հոտը գալիս է։ Շատ եմ սիրում հոտավետ բաներ, բայց երբեք չեմ գնի Primark-ից, որովհետև Primark-ի մոմերը զուտ պարաֆին են և հոտերն էլ լավը չեն, Primark-ինը խորհուրդ չեմ տա գնեք, այս սա շատ լավն է։ ԵՒ H&M-ինն ու Zara-ինն է լավ, Bershka-ինը չեմ փորձել, սա էլ կփորձենք, առաջին անգամ ենք գնում։ Cute գրիչիկներ, գեղեցիկ խրիզանտեմ, հայլիով գրիչը, այս կրիստալովն էլ է շատ գեղեցիկ գրիչ։ Իսկական կրիստալ է, որը փայլուն է և սառն է։ Եվս գրիչների տեսականի, գունավոր և կապույտ։ բլոկնոտ, արդեն տողերը գծված են։ Ինչ լավ է։ Համ տողանի կա, համ վանդակավոր եւ ըստ գույների կարելի է նշումներ կատարել, այսինքն բաժիններ, հա, առանձնացնել։ Այդպես։ Բա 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 բամ, եւ վերջում այս սա գիտեք ինչ է, գրատախտակ է, դարձյալ նշումներ կատարելու եւ ինչու ոչ, պարապելու ինչ որ բան, հարմար է գրել, մաքրել։ Ավելի հիշողության մեջ մնում է գրելը, քան կարդալը կամ անգի սովորելը։ Հա, այսպես բացվում է, հայլիի նման կարելի է դնել սեղանին, կարելի է փակել, ուղղակի ձեռքը բռնել կամ դնել այս տեսքով սեղանին, տետրի թղթի տեսքով, կարելի է ուղղակի գրատախտակի պես օգտագործել։ Մագնիտով է գրիչը, սա էլ ջնջիչը։ Ահա, այս սրտիկը ձեզ, մաղթում եմ ձեզ օրվա լավ շարունակություն ու հաճելի օրվա ավարտ։ Մեր տանը փաթեթներ են ստանում բոլորը, այդ թվում նաև մեր նապաստակ Գուպին։ Հիմա տեսնենք ինչ է ստացել նապաստակ Գուպին այսօր, եկեք բացենք միասին, սիրելիներ։ Կարծում եմ կռահեցիք բնականաբար ինչ պետք է լինի, բայց նայենք միասին։ Գուպին կեր է ստացել բնականաբար, իր սիրած կերերից է։ Փաթեթը 1 կիլոգրամ 750 գրամ, իսկ սա 1.5 կիլոգրամ է։ Վիտամիններով հարուստ կեր է, նապաստակների պրեմիում կլասի կեր է, եւ կարծում եմ նա ուրախ է իսկապես իր փաթեթի համար։ Չէ՞ Գուպի, դե արի։ Չես գալիս։ Արի տես ինչ է ստացել, արի։ Քո կերն ա եկել, արի նապաստակս, արի պուճուրիկս, արի տեսնեմ որն ես ուզում, բացեմ ուտես։ Գումա գիտեք, որ ես նկարահանում եմ։ Հենց նկարում եմ, էլ չի գալիս։ Արի խիշնիկս։ Իրա խաղալիքներն է, տեսնում եք, գիտեք, միայն երեխան է խաղալիքներ թափրտում։ Չնայած Գուպին էլ մեր տան երեխան է, չէ՞ Գուպի, չէ՞ պուճուրս։ Ավազակ։ Մի պահկվի, արի։ Դե արի։ Լավ, զգում ա նկարում եմ, չի ուզում գա։ Քախուղից օնլայն գնումները եկան, հիմա ցույց կտամ, թե ինչ ենք գնել։ Մոտավորապես այսքանի համար վճարել ենք 110 եվրո, առաքումը ներառյալ։ Ում հետաքրքիր է գինը, կարող է համեմատել ձեր խանութներում առկա ապրանքների հետ։ Հիմա ցույց կտամ մասնավորապես ինչ ենք գնել։ Այս հացերը պնդոկով են, այս սրանք շատ համեղ են։ Սպիտակ բագետ գրեթե չենք գնում։ Պետք է ընդհանրապես որևիցե տեսականի չլինի, որ գնեմ։ 2 կաթ, 2 ֆանտա, 3 ձու եւ հիմա ցույց կտամ մնացածը։ Դե մրգեր, սալատներ, այստեղ տանձ է, այս նաև յոգուրտ ու մսեղեն եւ մի քանի բլոկ ջուր։ Այսքանը 110 եվրոյի կարգի առաքումը ներառյալ։ Դե իմ սիրելիներ, այսպիսին էին իմ գնումները։ Շատ ուրախ եմ, որ մնացիք ինձ հետ միասին մինչև վերջ եւ մենք կատարեցինք unboxing։ Մաղթում եմ ձեզ օրվա լավ շարունակություն ու բարձր տրամադրություն, կհանդիպենք հաջորդ վլոգներում։ Եվ ասում եմ bye։